Փաշինյանին հեռացնելու քայլեր ձեռնարկելու եք, թե չէ։ Ես 19 թվականի սեպտեմբերից ձեռնարկում եմ քայլեր Փաշինյանին հեռացնելու ուղղությամբ։ Ինչի՞ չի ստացվում։ Այդ հարցը ամենակարևոր հարցն է, որը մենք պետք է ինքներս մեզ տանք եւ ոչ միայն ես ինքս ինձ, այլ մնացած այն մարդիկ, մեր քաղաքացիները, հազարավոր, 100 հազարավոր քաղաքացիները, որոնք եւս ունեն այդ նպատակը, բայց ինչ-ինչ պատճառներով չի ստացվում, պատճառը նա է, որ Փաշինյանը եւ իր իշխանությունը ցանկացած քայլի դիմում են իշխանությունը պահելու համար, ցանկացած քայլի, ապօրինությունների, սադրանքների, մարդկանց ձերբակալումների, վախեցնելու, ուժ կիրառելու, ամեն ինչ անում են այս իշխանությունները, որ իշխանությունը հանկարծ չկորցնեն։ Այս մարդիկ իշխանությունը համարում են իրենց անվտանգության երաշխիքը մեկ եւ երկրորդ ամենակարևորը իրանք վայելում են իշխանությունը, ոչ թե ծառայում են ժողովրդին։ Ուստի նրանց համար իշխանություն կորցնելը հավասար է մահի ճակերտների մեջ, որովհետեւ ոչ մի բան չունենալով, ոչ մեկ չլինելով այսօր նրանք հարստացել են, նրանք ունեն լծակներ, նրանք ունեն մեծ պահակախմբեր, որոնց միջոցով շրջում են ամենտեղ։ Ուստի նրանք ամեն ինչ անելու են, որ իշխանությունը չկորցնեն, բայց դա ներողություն, բայց դա մեզ չպետք է հուսահատեցնի եւ մենք ասենք դե ձեռքներս լվանանք, թող մնան։ Ոչ, պայքարելու ենք, բայց եկեք ժամկետներ չնշենք, ոնց ենք երբ ենք ազատվելու այս իշխանություններից, հավատացած եղեք, որ հավատացած եղեք։ Ես կարծում եմ այո։ Քաղաքական դաշտում ընտրությունների միջոցով Ես կարծում եմ այո, որ կա հնարավորություն ընտրություններով ազատվել այս իշխանություններից, որը ցույց տվեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, հատկապես վերջի Գյումրիում եւ Փարաքյարում անցկացված, մինչ այդ, եթե կհիշեք տեղական ինքնակառավարման մարմինների տարբեր համայնքներում եւս եղել են ընտրություններ եւ ընդդիմությունը եւս ունեցել է հաջողություն եւ հաղթանակ։ Մինչև այդ իմպիչմենթով հնարավոր չէ։ Ձայները տվեց